Հավատքի բանկի գրքույկը Չարլզ Սպերջեն օր ապրիլի 23 Ով որ ականջ ունի թող լսի ինչ որ հոգին ասում է եկեղեցիներին ով որ հաղթում է երկրորդ մահիցը չի վնասվի Հայտնություն 2-րդ գլուխ 11-րդ խոսք Առաջին մահը մի բան է որից չենք կարող խուսափել եթե միայն Տերը հանկարծակի չհայտնվի Հետևաբար եկեք պատրաստ լինենք սպասելով նրան առանց վախի, որովհետև Տեր Հիսուսն արդեն մահը մռայլ մի փոսից սարքել է մի ճանապարհ, որը տանում է դեպի փառք։ Մարդ պետք է վախենա ոչ թե առաջին մահից, այլ երկրորդից, ոչ թե հոգու մարմնից բաժանումից, այլ ամբողջ մարդու վերջնական բաժանումից Աստծուց։ Սա է իսկական մահը։ Այս մահը ոչնչացնում է ողջ խաղաղությունը, ուրախությունը, երջանկությունը եւ հույսը։ Երբ Աստված է հեռանում, ամեն ինչ է հեռանում։ Նման մահը շատ ավելի վատ է, քան գոյության ավարտը։ Դա կյանք չունեցող գոյությունն է, որը գոյությունն ինքնին արժեքավոր է դարձնում։ Այսպիսով, եթե Աստծո շնորհքով մենք պայքարենք մինչև վերջ եւ հաղթանակ տանենք այս փառահեղ մարտում, ոչ մի երկրորդ մահ չի կարողանա մեզ դիպչել իր սառցե հպումով։ Մենք չենք վախենա ոչ մահից, ոչ էլ դժոխքից, քանզի կստանանք կյանքի պսակը։ Որքան է սա մեզ ոգեշնչում պայքարելու։ Հավերժական կյանքի եւ երկրորդ մահվան տառապանքներից խուսափելու համար իսկապես որ արժե պայքարել մեր ողջ կյանքի ընթացքում։ Տեր, տուր մեզ հավատք հաղթելու եւ շնորհ անվնաս մնալու, նույնիսկ եթե մեղքն ու սատանան շարունակ մեզ հետապնդեն։